Բաժիններ ընկել Սուրեն Արուստամյանին, թվերի հետ կապված ինչ-որ կան։ Սիրածս թիվը 7-ն է, ուզում էի 7 ելնեի, բայց Յուլայից 4-ը խլել։ Թարսի պես է 4-ը չեմ սիրում։ Բայց չի ազդելու հասած կատարման։ Սուրեն, change the world, ինչը կփոխի։ Քո կարծիքով էս աշխարհը մեխավոր։ Կամ դու փոփոխության Դետենք փոխես դու։ Ես մայնա Յուլան 7 համարի ներքո։ Ես փոխանամ, բայց ուզում եմ լավ կատարեմ երգը։ Երկը լավ կատարեմ։ Խորանաս կփոխվի քո կատարումից։ Չէ, չեմ ուզում խորանամ, թե ես ֆոնս կփոխեմ եւ այլն։ Չես ուզում հիմա խորանաս, նոր խորացած գնաս։ Իմեջ կխորանամ նոր կգնա։ Լավ։ Սրանին շատ չտանջենք հարցերով, պարզապես ծափարենք ու դեպի բեմ, դեպի մեր ժյուրի անդամների մոտ։ Սուրեն ջան, իսկապես շատ անկեղծ կատարում ես շատ։ Եթե աղջիկները մի քիչ թեթիզ են, ուզում են, չգիտեմ, ում ինչ ապացուցեն,
դու ոչ մեկին ոչ մի բան չէ իրապացուցում, դու ուղղակի երկում էր, երկու զգում էր երկը, ինձ թվում է կոմարմնի բոլոր բջիջներով, ճիշտ եմ ասում, այո։ Ու ես շատ կուզենայի, որ Էրիկ Կլեպտոնը ուղղակի լսեր ու իմանար, որ Հայաստանում կա սենց երիտասարդ սերունդ, որը լսում է, որը սիրում է, որը կարողանում է այս ձևով կատարի իր երգերը։ Շնորհակալ եմ։ Շատ լավ էր, շատ ընտիրեր և ես հույսով եմ, որ երիտասարդները մանավանդես սուպերստար հետևելով տեսնեմ, որ բացի առօրյան ինչ-որ իրանց թվում է կարող են անեն, ասենք տղերքով հավաքվել, չգիտեմ ինչ-որ անիմաստ թեմաներից խոսել, նաև կարելի է շատ լուրջ գործերով զբաղվել, որը ապացույցը մենք հիմա տեսնում ենք։ Եվ այդ փաստը հետևելով մենք ունենանք շատ լավ սերունդ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Սուրեն ջան, ապրես, սիրուն տղա ես, շատ լավ էներգիա ունես, լավ ապրում ես երգի մեջ, են մի քանի ստից մտից թերությունները, թե վերևը չձգիր, մի քիչ գոռացիր և այլն, հա, ես այդ ամեն ինչի հետ համաձայն եմ, ապրես, շատ լավ տղա ես, քեզ լավ ապագա եմ մաղթում։